2017-ի առաջին օրերին եղանակը ՏՀ ճանակընկալներ մատուցեց մարզի ճանապարհներին հունվարի 1-ից ուժեղ ձնաբքի պատճառով մարզի որոշ ճանապարհահատվածներում խնդիրներ են առաջ եկել։ Այս մասին մարզպետանում քաջատեղյակ են արտակարգ ռեժիմով աշխատել են ժամ առաջ շտկելու եղանակի առաջացած դժվարությունները, վստահեցնում է Լոռու մարզպետանի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետը, ով ևս հազանգեր ստացել է։ Բաժնի պետի խոսքով ուժեղ ձնաբուքը չի շրջանցել նաև Ստեփանավան կաթնախփյուր ճանապարհի մոտ 20 կիլոմետր հատվածը։ Իսկ այն հատվածներում, որտեղ որ ձյան բարձրությունը հասնում է 3 մետրի և գերազանցում այն, այդ հատվածներում միակողմանի երթևեկություն է, անձամբ է տեսել Վարդան Գևորքյանը։ Մի քանակը շատ է։ Ինքը քամու վերած է, էլի, դա ոնց որ օխլի։ Այսինքն 8 կիլոմետր այդ իրավիճակն է, էլի, որ 8 կիլոմետրը մաքրելու համար ահագին ժամանակ է պետք, որպեսզի կարենանք, ասենք, ապահովենք գոնե 6-ից 8 մետր լայնություն ճանապարհ։ Յանշինի տղամասի պետ Սմբատ Ջիլավյանի հավաստմամբ մարզի որոշ ճանապարհներին, որտեղ ձնաբուք է եղել, աշխատանքները դեռ շարունակվում են, իրավիճակն էլ այսպես է բնութագրում։ Նորմալ վիճակը մեն գտնվում տեղ-տեղ կամ մեր կասարուսներ տեղ-տեղ ոչ շատ, ժամում կարում են առաջ գնան մաքրելով 350-400 մետր, ժամում, այսինքն 14 կիլոմետրը կարող եք հաշվարկեք, ինչքան ժամանակ պետք է գնային։ Հետո մեխանիզմը, այլմա, որ բուքի մեջ հանգստումա։ Տեխնիկայի հզորության մարզի ճանապարհներն ավելի անցանելի դարձնելու գործում արդյոք այն բավարար միավոր է Վարդան Գևորքյանի հավաստմամբ, չնայած որ տեխնիկան շատ նոր չէ, խափանումներ լինում են առավել ևս սաստիկ բքի պարագայում, սակայն միջոցներ ձեռնարկվել են ճանապարհները անցանելի դարձնելու և եղանակի ստեղծած դժվարությունները շրջանցելու համար։ Գևորքյանն ասում է նաև, որ գյուղացիներն էլ են աջակցել իրենց լիաքարշակ մեքենաներով խցանված մեքենաներին արգելափակումից հանելով, իսկ ճանապարհահատվածներին աշխատանքները ուշադրության կենտրոնում են։ Իդեպ Լոռու մարզպետանի պաշտոնական տեղեկատվության համաձայն կայացած խորհրդակցության ժամանակ մարզի ղեկավարի կողմից հնչել է հստակ հանձնարարական ամենօրյա հսկողության տակ պահել միջամայնքային ճանապարհները, առողջապահական հիմնարկների գործունեությունը, կրթօջախները, խստորեն վերահսկել համայնքային բյուջեների թե եկամտային, թե ծախսային մասերը։ Համայնքների ցանկացած խնդիր պետք է լինի մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում, բաց թողումների համար էլ պատասխանատվություն են կրելու ոլորտային պատասխանատուները, ասված է Արթուր Նալբանդյանի հանձնարարականում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։